Ողջույն, Anti-Fake-ի եթերում հյուրընկալել եմ Շուշան Պետրոսյանին։ Բարձրաստիճան Պետրոսյան, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար, շատ շնորհակալ եմ։ Տիկին Պետրոսյան, Փաշինյանը կալանավորեց հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանին, Հայաստանում քաղաքբանտարկյալների թիվը ավելացավ եւս մեկով։ Ես տեղյակ եմ, որ սոցիալական հարթակներում դուք Ռուբեն Մելիքյանը, Անժելա Էլիբեկովան ստեղծել եք հարթակ, որտեղ քաղաքացիները, հանրային գործիչները իրենց աջակցություն են հայտնում քաղաքբանտարկյալ Արմեն Աշոտյանին։ Եվ ոչ միայն բոլոր քաղաքբանտարկյալներին, եթե կարթակ, իդեմս Արմենի, մյուս մնացած ասես արդյոք ստորագրահավաքները կամ հարային տիրույթում այդպիսի գործողությունները աջակցության կարող են ստիպել իշխանություններին քաղաքբանտարկյալների հարցում գնալ որովզիջման եւ անգամ ազատ արձակման։ Եթե խոսենք լուրջ իշխանությունների մասին, առհասարակ, որոնք որ առաջնորդում են սահմանադրությամբ, օրենքով, իհարկե կարող է աշխատել մեզ մոտ, դա անհույս է, որտեղ ամենաթող հանցագործ իշխանությունն է այսօր, բայց շատ կարևոր գործ ունի այս ստորագրահավաք։ Երբ որ բանակ այս կուսակցություն, այն կուսակցություն իսպար վերանում են, որովհետև աջակցություն է հայ մարդու, հայ մտավորականի, հայ իսկապես քաղաքական փայլ ընկործչի, դեմս Արմենի Աշոտյան եւ դեմս մյուս քաղաքբանտարկյալների, այսինքն գալ իշխանության մի գաղափարով, որ խոսքի ազատություն չկա, որ մարդիկ ճնշված են, որ մարդիկ ընտրության իրավունք չունեն կամ ամեն ինչ վաճառվում է, բան այդ խոսքերով գալ մտնել իշխանություն դառնալ եւ գործադրել այսօր բոլոր այն զենքերը, որոնք այն ժամանակ չէին գործադրում, որովհետեւ եթե վստահ իր, եթե խոսքի ազատություն չլիներ, իրենք ուղղակի չէին հաղթի։ Իրենց հաղթակը ի՞նչն էր։ Իրենց հաղթական հարթակը ո՞րն էր։ Facebook-ը չէր։ Սոցիալական ցանցերը։ Սոցիալական ցանցերը։ Ուզում եմ ասել, մարդ, որ անվերջ ամեն հաջորդ քայլին ինքն իրեն հակասում է, ինչ լուրջ բան կարող ես կապել նրա հետ, բայց սա իրեն պետք է հանգիստ չտա, այո։ Աշոտյանի խոսքը դիպուկ է, ուժեղ է, ճշմարտացի է, եւ այդուհետ բնականաբար իր համար պետք է լինի վախենալու։ Արդյոք Աշոտյանի խոսքը կներեք, Աշոտյանին բանտարկելով նա այսօր հանգիստ պիտի չունենա, միևնույն է։ Աշոտյանի ուժը պիտի լինի նույնիսկ երբ որ նա բանտարկված։ Նա անընդհատ պիտի լինի ասեղների վրա, կրակի վրա, անընդհատ սղոցներից, այսպես խապս տալով պիտի իր գոյությունը պահի, այսպես վախի մեջ։ Ինքը պատասխան ունի տալու պատերազմի դավաճանված հայրենիքից խախտված սահմանների, մասնատված հայության, սև և սպիտակ մասնատելու։ Ինքը մեծ մեղքի մեջ է եւ ինքը պիտի անընդհատ գեհենի կրակներում վառվի։ Ինչու է Աշոտյանին։ Որովհետեւ ուժեղ է, որովհետեւ գիտակն է իր ոլորտի։ Արցախյանը արցի է։ Ոչ միայն, Արցախյանով մասնավորապես, արտաքին կապ է, արտաքին քաղաքականության մեջ ուղղակի ճգնախ, ուղղակի հիասքանչ։ Արդյոք ձեզ Փաշինյանը գիտակցում է, թե ինքը ինչ մեծ մեղք է գործել Հայաստանի եւ Արցախի ժողովրդի նկատմամբ, եւ միգուցե նաեւ դա է, որ այդ մերքին զգացում է, որ նրան ստիպում է անդադ, այսպես ասած, փորձել արդարանալ, որովհետև հանցագործը որպես կանոն երբեք չի ունենում հոգեկան անդոր եւ միշտ փորձում է արդարացնել իր արարքները։ Պատասխանը տվեք, բայց նաեւ Աստված մի շանս է տալիս իդ կանգնելու, այսինքն ինքը ամեն երկրորդ վարկյանին հնարավորություն ունեցել չանելու սխալը, չանելու հերթական դավաճանությունը։ Մեկ անգամ եւս ընթերցել իր անցած մտքերը, հետեւել, նայել վիդեոալիքները, այդպես թող վիդեո ձայնագրությունները YouTube-յան ալիքներում սաղ իր եթերներով, մեմերը իր վրա սարքած։ Ես այս տեսակ չեմ տեսել, ես չգիտեմ ես ինչա, չեմ ասում ով, ինքը էդ ինչ ա, ես չգիտեմ, ես չգիտեմ էդ ինչա։ Սենց հայատյած Իշխանություն չէ, ուզում եմ ասել, որևէ ղեկավար, որ այդպես ատի իր ժողովրդին, ես չեմ տեսել, պատմության մեջ էլ չեմ հիշում նման բան։ Ներոնը, բայց Ներոնը պոետ էր գոնե, Ներոնը գոնե արտիստ էր, Ներոնը գոնե ինչ-որ բաներ էր սարքում, մարդկանց հաճույքներ էր պատճառում։ Սրան Ներոնությունը մենակ Սարյան փողոցի գինար բոքնա,
այն մեկը ինչ որ անհասկանալի գիրք գրել է։ Հա, անհասկանալի, հա, շատ անկեղծ, շատ անմիջական գիրք գրել է։ Չէ, նեյրոնի համար նա պետք է գոնե մի քիչ։ Նեյրոնը կայսր էր ամեն դեպքում։ Կայսր։ Եվ մեծ շատ։ Անգամ Կալիգուլան էր կայսր։ Հա, միանշանակ։ Չէ, ուզում ասել։ Ու չգիտեմ ու՞մ հետ է, գիներփոքը ուղղակի իդենտիֆիկացրեցի նեյրոնի հետ, այդ բացի ցավից եւ մահից էս մարդը ոչինչ չի վերել մեր երկիր։ Բացի ցավից ու մահից, ու գիտեք ինչն է պարադոքսը, որ ես մենք հիմա այս մասին խոսում եք, երկուսից դեմքին էլ ժպիտ կա, բթացրել ա մեզ արդեն։ Այսինքն ես սեպտեմբերյան դեպքերից հետո, այսինքն այն պատերազմից հետո, որ այսօր սրանք մինչև հիմա օֆիցիալ չեն ընդունել եւ չեն հայտարարել, որ դա պատերազմ էր, հա, 200-ից ավել։ 2022 թվականի սեպտեմբերին։ Այո, 22 թվականի սեպտեմբերի մասին է խոսքը։ Որ նրանք դա ասում էին միջադեպ սահմանային։ Դից մի հատ միջադեպ լիներ էլի տեսնեի, ոնց են այդ իշխանությունը եւ իրենց սատարող բոլոր այդ դավաճանները ազգային ժողովի նստած, ոնց են այդ միջադեպից հաբս տալու, այնքան եմ ուզում տեսնեմ, այդ օրը տեսնեմ ոնց են փախնելու, բայց չպիտի փախնեն, պիտի պատժվեն բոլորը։ Լսեք, ես նենց խաղաղ ասեր մարդ եմ, ես ինձ չեմ ճանաչում, որովհետև այս երկրի ամեն միլիմետրը, ամեն հայ ոգի ինձ համար թանկ են, ու ես երբ որ տեսնում եմ տոտալ անտարբերությունը եւ հանգստությունը, այդ ստորագրությունները հանգստությամբ տալու եւ անտարբեր տալու, իմ մոտ կրկնապատկվում է, սերս եւ դահանում ագրեսիայի։ Ես հիմա ինձ կողքից նայում եմ, ես ինձ չեմ ճանաչում, բայց ես մենակ չեմ, այսպիսիք շատ են այսօր, որոնք իսկապես գիտեն մեր հողի արժեքը, հայի արժեքը, մեր մշակույթի արժեքը, բանակի արժեքը, եկեղեցու արժեքը, բոլոր այն կետերն եմ նշում, որոնք որ սա փորձում է ավիրել, այսինքն բանակը ավիրեց արդեն, եկեղեցին փորձեց, բայց փառք տիրոջ, այնքան դուրս գալիս է եկեղեցու… Եկեղեցին պետականության հիմնասյուներից է։ Պատերիարք եմ, գիտեք, ինքան դուրս գալիս է այս սարթոնքը եկեղեցու, որ բոլոր տեր հայրերը, բոլոր սրբազան հայրերը ոտքի են կանգնել, բոլորին փորձում են համախմբել, սա շատ կարևոր եւ վաղուց մոռացված բան է, որովհետեւ իրականում մենք շատ ենք հեռացել Աստծուց։ Եվ ընդ որում, տեսեք, եկեղեցին, եթե մենք դիտարկում ենք նրա հատկապես վերջին շրջանի գործունեությունը, ինքը կարծես թե վերադարձել է պատմականորեն իր գործունեության այն փուլին, երբ որ նրա վրա էր դրված լինում օտարների օկուպացիայի ժամանակաշրջանում ազգապահպանության եւ պետականություն չունեինք այն ժամանակ, ինչպես հիմա իրականում այս ինչ որ կա, սա պետականություն չի եւ պետականամետությունն են փորձում մեր մեջ սպանել եւ մտածնել։ Հա, դրա համար եմ ասում, ինձ սարսափելի ոգևորում է եկեղեցու այս զարթոնքը, որ իսկապես սկսվում է դիալոգը ժողովրդի հետ, որպեսզի մարդիկ ի վերջո այդ թմբրից արթնանան եւ հասկանան, որ քրիստոնեությունը առաջին ընդունելու փաստը միայն գնացներում չպետք է ասել, այլպես պետք է ապրել։ Մենք շատ ենք հերացել Աստծուց։ Տիկին Պետրոսյան, դուք նշեցիք, որ կան մարդիկ, որոնք ըստ էության կապիտուլյացիայից հետո խելագարության մեջ են գտնվում, ցավից, ազգային նվաստացումից, եւ նրանց զուգահեռ կան անտարբեր մարդիկ։ Ձեզ որպես տավորականի, մշակութային գործչի, ինչու ենք մենք հասել այս կետին, որն է մեր ռազմավարական սխալը եղել որպես ռազմավարական հասարակություն։ Շատ լավ ասացիք, ռազմավարական սխալը դա պատերազմներից, հաղթանակներից հետո, առաջին պատերազմի եւ ապրիլյան քարորիայի հաղթանակներից հետո թմբիրն էր։ Թմբիրը, այսինքն այդ մենք տենց չի լինում։ Ինչու ենք մենք 90-ականների պատերազմը անվանում 8-րդ տարիներ։ Ես այդպես չեմ ասում, դա ես համարում եմ հաղթանակի տարիներ։ Երջանկության եւ արժանապատվության տարիներ են։ 8-ը պիտի վախեցնի, որպեսզի հայրենիքդ պահես ցուրտը, լավ էլ։ Արժանապատվության տարիներ էին դրանք, երբ որ հայը հային չեր ատում, երբ որ 1 միլիոն հայ մի ուղությամբ էին նայում եւ դա առաջին հերթին դա Արցախն էր եւ երկրորդը դա անկախությունն էր, որ իրար ետևից եկան։ Չէ, դա ես երբեք մտածուցը, այդ արդարացնան երբեք չեք լսել ինձնից։ Այդպես չի։ Այդպես են ասում, հա, այդպես ասում են։ Գիտեմ, չէ, դա արժանապատվության եւ երջանկության տարիներ էին։ Արդյոք նաեւ այդ մտայնությունը չէր, որ
Հետագայնակ տվեց Փաշինյան կոչվող կամ Նիկոլիզմ կոչվող երևույթի մասին, որ շրջանական հասարակությունը միայն մտածում է սեփական ստամոքսի պարունակության վերաբերյալ։ Գիտեք, որտեղ Նիկոլիզմը դա մեղքերից մեկն է, իհարկե, դա որում դա գիտեք, ինքը անց չի, ինքը հասկացությունը, բայց ինքը մարմին ունի ստացած, ինքը կյանք ունի եւ ինքը, այսինքն մի բան ասեմ ձեզ, ինձ համար անընդունելի հայը, անընդունելի հայը, դա անհայն է, այն հայն է, որը որ 44 օրայից հետո էլի ընտրեց դրան, մինչեւ այդ մարդ ես, մարդը սխալական է, իհարկե, բացի խաբվելուց կարող անձնական խնդիրներ ուներ, ով ասել, որ որևէ իշխանություն իդեալական է, իդեալականը իդեալը վերևում է, այսինքն եւ սխալներն են մարդու համար, եւ այդ մարդը ինքը իշխանության, ինքը աշխատության մեջ է, ինքը նախարար է, ինքը փոխնախարար է, ինքը որևէ ոլորտի աշխատող, ինչ որ տրեստի կառավարիչ է, այդ մարդիկ սրբեր չեն, այսինքն իրենք կարող են եւ սխալվել, բայց երկիրը արժանապատիվ էր, ապահով էր, հանգիստ էր, հաղթանակած էինք, մեջքներս ձիք էր, ես որպես կին ինձ համար սարսափելի դրամա եմ ապրում, երբ որ մտածում եմ, որ իմ երկրի տղամարդու մեջ կկոտրվելա, այդ դրաման կրկնապատկվում է, երբ որ ես նայում եմ, թե ով այն հայ տղամարդու մեջ կկոտրել, այդ ողորմ էլի, որին թշնամինը անդադար նվաստացնում է, հասկանում եք, եւ ինքը նվաստացնում է, ախր Իրանը նվաստացնում, բայց մենք ենք, որտեղ մենք ենք արժանապատվություն ունենք, ինքը չունի իր համար ինձ, ինքը պերմանենտ այդ նվաստացած վիճակում, այդ ողորմելին, իսկ ես ձեր փոխարեն եմ մտածում, ձեր փո համար եմ ցավում, որտեղ դուք հայ տղամարդիկ եք, որոնք չեն դադարում իրենց պայքարը, նույնիսկ այո, Աշոտյանի նման տղուն բանտարկելուց հետո չեք դադարում դուք ձեր պայքարը, չի կարելի պայքարը դադարել, դա անդադար պետք է լինել, եթե մի հայ էլ մնամ, ես երբեք չեմ կարող դավաճանի հետ ընդհանուր հայտարարի գալ։ Տիկին Պետրոսյան, դուք 88-ի Փարայախ շարժման սերնդից եք, որպես այդ սերնդի ներկայացուցիչ ինչ կարող եք ասել 88-ի մասով, ինչ ինքը տվեց մեզ եւ ինչ ենք մենք հիմա կորցնում որպես հասարակություն, որպես ժողովուրդ։ Արցախու անկախություն, սեր, համատարած սեր։ Որն էր այն ժամանակ եւ ներկայիս հասարակության տարբերությունը։ Ֆենոմենը, երբ որ 74 տարի ապրում ես, 75 տարի ապրում ես Երկաթե վարագույրի ետևում, հոկտեմբերիքներ, կոպիոներներ եւ կոմսոմոլներ են, կոմսոմոլի կոմսոմոլ, ճիշտ եմ ասում, մոռացել եմ նույնիսկ, եւ կոմսոմոլներ էին, կոմսոմոլականներ էին, եւ թվում է, թե արդեն լրիվ Լենինյան ուղիով դեպի առաջ են գնում, լրիվ ուրիշ մտնոլորտի մեջ ամեծացած, մեկ էլ պարզմա, որ այդ միտինգներին կանգնած տեղերից ամեն մեկը հետո հերոս է դառնալու, մեկը չի գալու, մյուսը վիրավոր է գալու, մեկը կգա Փառք Աստծո, ու ասենք պատկերացնում եք այդ միտինգներին, ովքեր էին հրապարակում, Արտուրներ, դուշմաններ, ազգացյաններ, նույնիսկ Շահեն Մեղրյանի ժամանակ համ էստեղ էր, համ Շահումյանի պաշտպանական գործընթացներ սկսել արդեն, դեպորտիզնական ճոկատ հավաքելու, որ մեկին ասեմ, ասկոլկաներ, բոլորը էստեղ ընտեղ, համ էստեղ, համ ընտեղ խմորում էր եւ կապեց սերը, կապեց այդ տենց հաղթելու երազանքով, գիտեք Հայաստանից Արցախյան պատերազմին 25,000 է մասնակցել, 25,000 տղա են մասնակցել այդ պատերազմին, 3 միլիոնանոց Հայաստանից, մի ծաղկով կարուն կգա։ Կար նաև ինտելեկտուալ էլիտա, քաղաքական էլիտա, որը կարողացել էր այդ պատասխանատվությունները վերցնել։ Հիմա չկան, հիմա ես որ հիշեցի, որ ախր Ռոբերտ Մրքեյանի երգչախումբը, որ ձևավորվեց հայ ֆոլքը, ձևավորվեց կոնսերվատորիայի աստիճանների վրա նստած, ֆորշնել էր իրանց հետ, սաղ մեր ընկերները, հետո դրանից հետո ձևավորվեց երգչախումբը եւ հիմա արդեն հրաշալի երգչախումբ, անից եմ ուզում մի օր տեսնեմ այդ երգչախումբի երեխեքին Ռոբերտ Մրքեյանի ղեկավարությամբ, շատ տաղանդավոր երաժիշտ հրապարակում, այնքան եմ ուզում տեսնեմ, այնքան եմ ուզում տեսնեմ շատ-շատ գրողների,
որոնք ապահով եւ խնդուկ գրվում, տպվում են եւ իրենք ընդդիմադիր էին մեր ժամանակ, բայց տպվում էին մեր ժամանակ, իսկ նախկիններից ժամանակ տպվում էին, հովանավորվում էին, բա ուր են, մի քանի հոգի են։ Ես հենց դա եմ ուզում հարցնել, 2018-ին մշակութային ոլորտի նաև երկարվեստի ոլորտի ներկայացուցիչներ ակտիվորեն նախագահային էին մերժում։ Ես նաև ամաչում եմ թեմայից, ես ամաչում եմ այս թեմայից, որովհետև ես կարող ենք առանց անուններ մշակ, չէ, ես ուղղակի ամաչում եմ թեմայից, որովհետև ես ոլորտն եմ ներկայացնում, ես գեղանկարիչ գրաֆիկ եմ եւ երգում եմ, ես լավ գիտեմ այդ ոլորտը ու ես ամաչում եմ։ Ես մի քան ընկերներից համար ճակատս բաց է եւ բայց այնքան քիչ ենք այդ համատարած աստղերի մեջ, այնքան քիչ ենք, այնքան պատահաբար շան որդիք դուրս եկան։ Ինչու, ինչ ներ պատճառը։ Նյութը հաղթեց էլի, նյութը, թույլ լինելը, պատմություն չիմանալը, հայրենիքը չսիրելը, հայրենիքը սիրվելը ա միայն համերգներին հայրենիքի եւ Արարատի ու Մասիսի մասին երգելով, որ 2 կոպեկ աշխատեն, հասկանու՞մ եք, տենց չեն սիրում։ Դրա համար այդ երգերը չեն հիշվում, այն ինչ որ սիրով ա երգված, դա ա հիշվում։ Օրինակ ո՞նց կարաս արաբոյի երգը չսիրես, այն մի հատ հրաշք երգ ունի, «Տուն իմ հայրենիք», չէ՞, մեռնելիք երգ ա, ո՞ր մեկը ասեմ, «Նունեի քեզ համարը», ո՞ր մեկը ասեմ, այսինք «քեզ համար կյանքիդ համար որդիքդ հող դարձան», Լուսիկյանի երգն ա։ Սկսեն ստեղծագործություններ, որոնք արժանապարք էին թելադրում։ Այո։ Եմ ընդվորում նաև հետաքրքիր մի պարադոքս կա 90-ականներին այդ դժվարին շրջափուլում, էներգետիկ շրջափակում, երկրաշարժ, աղետի գոտի, անհավասար պայմաններում պատերազմ, բայց մշակույթում արժեքներ էին ստեղծվում։ Իհարկե։ Ինչի արդյունք էր դա։ Գարունի բան էս շարունակական զարթոնքներ, գարունի ամեն մի շապիկը մի նշան էր, մեկը արմունկ էր, մեկը այսպես հաղթական բան էր, խելագարվելու բան էր, տպվում էին հեղինակներ արգելված մինչ այդ, համերգներ էինք տալիս, Արթուր Գրիգորիչը ստեղծեց իր երգի թատրոնը, դեռ կմախք էին ժամանակ 94-ին նոր պատերազմի հաղթանակից հետո նոր բացվեց թատրոնը, նկարիչներ էին, նկարում էին ամբողջ մեր պատմական հերոսներին, սկսեցին այդպես ֆիդայական շարժում սկսվեց կերպարվեստի մեջ, թե պետ նկարիչներ նախկինում արգելված։ Այ հիմա նկարիչներ չեմ տեսնում, այնքան եմ ամաչում եւ ցավում, ոնց սենց անտարբեր, բայց այն մասիսը, որ նկարել եք կիլոմետրերով ձեզ փողա բերել, մեր Արարատյան դաշտավայրը, մեր Սյունիքի սկյուտները, Արցախը, եկեղեցիները, որ նկարում եք, բա Վերնիսաժում էլ եք փող աշխատում, բա ինչի մի օր միտինգների չկա։ Արդյոք մենք զուտ կենաս ասած հասարակություն ենք դարձել, որ հայրենիքի վերաբերյալ ընդհանրապես խոսում է շքեղ սեղանի շուրջ բաժակաճառեր ասելիս։ Դե ասում եմ, քրիստոնեությունը առաջինը որպես ընդունած ազգ, այդ փաստը միշտ, այդ երևույթը, այդ պատմական անցքը միշտ փաստվում է կենացներով։ Ցավոք, ցավոք, այս թեման չփակվող վեր կա, որը մեզ վերջին մի քանի 100 տարիներին պարբերաբար ուղեկցում է, որպես շարունակաբար պետականություն չունեցած և պետականությունը շարունակաբար կորցնող ժողովուրդ, որ կրկին 30 տարվա փառահեղ պատմությունից հետո հասել է մի հանգրվանի, որ մենք կանգնած ենք եզրագծին։ Բայց հասել ա ստորացված, մեջքը կոտրած, 1.5 սերունդ չկա, 20 թվականի սերունդը չկա, այդ ընթացքում մինչև 21 թիվը, որ ինքը ողջագուրվում էր և ձերքերն էր համբուրում մեր թշնամու, որը թուրքն է և ադրբեջանցին, այդ ընթացքում մենք չէ որ արանքում խաղաղության, պայմանական խաղաղության պայմանագրից հետո, այսինքն կասեցման և կապիտուլացիայից հետո, անընդհատ պերմանենտ զոհեր էինք ունենում, 2 հոգի, 5 հոգի, ահա, 2 տարի շարունակ, 2.5 տարի շարունակ, հետո եղավ սեպտեմբերյան պատերազմը, հետո եղավ… Որը նրանք այդպես էլ պատերազմ չասեցին։ Չեն համաչա, մինչև հիմա օֆիցիալ չեն հայտարարել, որ դա պատերազմ էր, և չեն բարձրացնել, որպեսզի հանկարծ չնյարդայնացնեն Ալիևին։ Ես ինչի մասին ենք խոսում մենք, հունվարի երեխեքը,
այդ սարսափելի վիճակը խրամատների։ Ես գոնե գիտեմ ինչ է պետք զինվորին, որտեղ ես գոնե աշխատել եմ, ես պատգամավորական շնակ ծառայել եմ, ես գիտեմ այդ ինչ է, այդ պայմաններում այդ երեխեքին, այդ ցրտին արդեն իսում։ Որը մեկը չի պատրաստվում։ Անամոթներ, անամոթներ։ Եվ այդպիսի վիճակում գտնվող խրամատների, այսպես ասած, ղեկավարը, պաշտպանության նախարարը անմիջական պատասխանատուներից մեկը շքեղ առանձնատուն է գնում այն իրավիճակում, երբ հայերենի պաշտպան զինվորները չունեն սովորական կեցավայր։ Գիտեք, ես հասկանում եմ, որ ինձ համար շատ հարմար պիտի լիներ այդ շքեղության մասին խոսելը, բայց ես երբեք դրա վրա չեմ կենտրոնացել։ Դե պաշտոնյա է հիմա ինչ-որ բան արել է, կոռուպցիա չի, դրա մասին չեմ ուզում խոսել։ Բանակը թող լավ պահեր, թող բանակը լավ պահեր ու նոր ապրեր այնպես, ինչպես իր չէ, իրանք նպատակ չունեն, իր կմաճիկներին հարիր ապրել, բայց բանակը կործանելուց հետո դա ուղղակի անպատկառություն է։ Փոշեկուլի ֆոտոսեսիաներից և հերոստատեցի ֆոտոսեսիաների թեմաներից հետո Արարատ Միրզոյանի առանձնատունը ուղղակի էլի ամոթի տեղ է, այդ հենց ամոթներ են անդադար, բայց այդ մենք ենք ամաչում, իրանք չէ, իրենց համար նորմալ է, բայց իրենք մոռացել են մի շատ կարևոր բան, չարը չի կարող հավերժ լինել, իսկ իրենք չարն են ներկայացնում այսօր, որովհետև չարը եթե հավերժ լինի, երկրագունդը ուղեծրից դուրս կգա, իսկ ուղեծիրը որպեսի լինի կայուն և հավասարակշիռ, ուրեմն շատ մոտ է իրենց պատասխան տալու։ Ինչ պետք է անել գործընթացը արագացնելու համար։ Ես չգիտեմ, ես միայն գիտեմ, որ ոչ մի քայլ ետ, այդքան։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից համար։ Հյուրներ մեր բոլորի կողմից շատ սիրված Շուշան Պետրոսյանը։